Հայաստանում իշխանափոխություն է տեղի ունենում։ Armlife.ru-ն գրում է. ԿՊ-ն պարտվեց 3 խոշոր քաղաքներում։ Սա նշանակում է, որ Հայաստանում սողացող իշխանափոխություն է տեղի ունենում։ Այլ կերպ ասած, քայլ առ քայլ իշխանափոխության գործընթաց է։ Իշխանությունը շտով կհայտնվի փողոցում եւ հարցերի հարցը լինելու է. Արդյոք այս ընդդիմությունը կամ իրենց ընդդիմադիր համարող խմբերը եւ ուժերը ընդունակ են վերցնել իշխանությունը։ Արդյոք նրանք ունակ են իշխանափոխություն կատարելու եւ ոչ թե պատերի տակ դժգոհելու Ռուսաստանի Դաշնությունից, Ռուսաստանի Դաշտության նախագահից։ Թեիպեր նրանք են պահում Փաշինյանին իր պաշտոնում։ Գորիսի, Գյումրիի, Մեղրի ընտրությունները լավ ցուցիչներ են այն բանի, որ Հայաստանում իշխանափոխությունը ոչ միայն հնարավոր է, այլ նաեւ շատ մոտ է։ Կամ ընդդիմությունը կհաղթի, կամ էլ սրանց հետ կմնա նույն պլատակների տակ։ Արդյունքում ճանապարհ կբացվի նոր որակին դիմության հաղթանակի համար։